Araik Sarkisyan, Ashgharakakan Akademiyayi akademikos, Anrayin Khortis, Pyurki Anzhajoghuyanta. Ուրեմն 4 ամսի 4-ին թուրքական ցամաքային զորքերի 8-րդ կորպուսի հրամանատար Ոման գեներալ, որը Բայրակտարի անութաչու թրջող սարքի հիմնադիրն էր եւ բոլոր գործողությունները Արցախում հայ ազգի դեմ պատերազմի ժամանակ կառավարում էր, շանսատակ է եղել նրա հետ միասին 9 թուրք բարձրաստիճան գնդապետ զոհվել են, սատկել են 3 չի առաջի օրը։ Ես իմ կոլեգայի խոսքերն եմ շարունակում, որ բոլորը պատժվելու են անխտիր կերպով, սկսած Ադրբեջանի եւ Թուրքիայի ռազմաքաղաքական ղեկավարությունից, վերջացած այն երկրների ղեկավարները, որոնք Հայաստանի դեմ 44 օրյա պատերազմի ժամանակ կազմակերպեցին իրականում երկրորդ ցեղասպանությունը։ Ո՞վ է պատժելու, ասում են, որ ռևանշ չի լինելու։ Ուրեմն ռևանշը ֆուտբոլի մեջ է, իսկ ռազմական, ռազմաքաղաքական, աշխարհաքաղաքական զարգացումների ժամանակ կան գլխավոր շտաբներ, վերլուծական կենտրոններ, հրամանատարական կենտրոններ, որտեղ պլանավորվում եւ պատժվում են բոլոր նրանք, այդ թվում եւ Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը կգնա նրանց թուրք գեներալի հետևից, որոնց գործողությունների արդյունքում նահատակվեցին հայոց զինվորները, կորցրեցին հայոց աշխարհ ամբողջ։ Ինչպես է դա լինելու, մենք տեսնենք թուրք անարգելությունը։ Մի օր միտեղ մի ուղաթիր կտրակի, կլսեք դրա մասին, մի օր միտեղ սուրճը խմորի, մեկը խեղդվի, թուրքը չի մտնելու հայի տուն երբեք, ու չի էլ կարող մտնել ընդհանրապես, դա պրոպագանդա է, դա մեզ վախեցնելու համար են անում։ Ուրեմն երբ որ Հայաստանի Հանրապետության Հայաստանի Հանրապետությունը, հետո կպատասխանեմ ձեր հարցերին բոլոր։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության գլխավոր շտաբը համարվում է ցանկացած պետության սերուցքը, իր բոլոր թերություններով հանդերձ, երբ որ հանդես է գալիս նման հայտարարությամ, նշանակում է կարմիր գիծը անցել են Հայաստանի քաղաքական ղեկավարները։ Եվ դրա համար ենք մենք այստեղ պահանջելու համար վերականգնել գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալին եւ դադարեցնել գլխավոր շտաբի նկատմամբ բոլոր ոտնձգությունները անօրինական, որոնք կատարվում է Հայաստանի քաղաքական ղեկավարության կողմից։ Իմ կոլեգայի խոսքերը ավարտելով ավելացնեմ, ես ելույթ եմ ունեցել հեռուստատեսությամ, կարող եք դա նայել։ Հայաստանի նախագահը հանդիսանում է բրիտանական շահերի կամակատարը, սպասավորը մեր տարածաշրջանում։ Իրեն հարցրեք նոեմբերի 17-ին ինչ էր անում Բաքվում Հայաստանի Հանրապետության նախագահը, նոեմբերի 17-18։ Եթե գործակալը, ինչ սպասումներ ունեք, որ հիմա նախագահականի դիմացեք։ Նա, ես չասեցի գործակալ, դուք եք ասում, ես ասեցի շահերի սպասավոր։ Նա եւ նրա բոլոր աշխատողները սպասարկվում են մեր հարկերի հաշվի։ Մենք հարկ ենք վճարում, մենք որպես հարկատու պահանջում ենք ծառայել Հայաստանի շահերին։ Դրա համար ընդհանրեն այդքան բան։ Պարոն Սարգսյան, եթե որևէ բան չարեց նախագահը, ինչպես եք տեսնում հնարավոր լուծումը։ Նախագահը կնստի ինքնաթիր, Վաչե Մանուկյանի հետ կգնա Լոնդոն։ Մենք իրան այդ շանսը տալիս ենք, կարիդորը տալիս ենք։